نروچینی شهرکیل بخوبرکیل یه واسر روز من کورتزلن کما هاچی کو من گورت من دنیای اولین کو یه گورت من همه لامنی گورتیسی اولین کی پاهاچه ره بولو باقی آیا واشکتن که ایگر کن از کنه یه Անվանեցյան Անվանեցյան նախկինում գախնալսման հետ կապված դուք ասել եք նաև իրականացրել է գախնալսում ամենայն ավանականությամբ այն տեղեկությունները որ դուք ունեք դրա հետ կապված հանրությանը հայտնի մարդ է շատ հայտնի արդյոք այդ հայտնի մարդ այսօր ազատության մեջ է թե ոչ ձեր կասում